Եվ հոգվոյն սրբո, ամեն։ Հիմա լույս է գիտեր, ընթացեք ինչպես լույսի որդիներ, քանզի լույսի պտուղներն են բարությունը, արդարությունը և ճշմարտությունը։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, այսօր Սուրբ ծննդյան և աստվածահայտնության տոնին ազգս հայոց, թեև վշտակիր և հոգեխրով, սակայն հավատքով աներեր, կամքով անկոտրում և հույսով առլեցուն, հոնարվում է մանկացյալ փրկչի առջև, որ Բեթխեհեմյան այրից, որպես լույս ու փրկություն ճառագեց ողջ աշխարին։ Գեղեցիկ օրհներգությամբ է հոգեպարար շարականը մեզ փոխանցում Սուրբ ծննդյան հիասքանչ իրողությունը։ Աստվածածին լույսի խորան, արդարության արեգակի արևելք եղար, և խավարի մեջ նստացներիս լույս ծակեցրեց ձիր։ Փրկչի ծնունդը հրավերը խավարից դեպի լույս, դեպի Աստված ընթանալու և միշտ տիրոջ հետ լինելով արժանի դառնալու երկնատուր բարիքների ու հավիտենության։ Մարդեղացյալ աստվածորդուն մերժելը, սակայն արհավիրքներ է բերում, չարիք ու ավեր սփրում։ Սուրբ ծնունդ այսօր քրիստոնյա ողջ աշխարը տոնում է աղոթքով ու հայցով, որ մարդկության կյանքը լեցվի քրիստոսով նորոգությամբ, և ազգեր ու պետություններ կարողանան գտնել խաղաղության ու ամերաշ համակեցության ուղիները, տագնապներով ու հակամարդություններով լեցուն ներկա աշխարում։ Մեր ժողովուրդը 21-րդ դարում վերստին կրեց կորուստներ, ենթարկվեց նոր փորձությունների, որոնք ցավոք անկարող եղանք հաղթահարելու աշխարհաքաղաքական բարդ իրադարձությունների, ինչպես նաև առաքելապատվեր բարության, արդարության ու ճշմարտության ճանապարից խոտորվելու պատճառով։ Բարությունը մեզանում աղճատվեց չարության ունենգության որովներով, արդարությունն այլափոխվեց կողմնակալության և հաշվեհարդարի դրսևորումներով, ճշմարտությունը խեղվեց ու խաթարվեց ստով ու չարահնար գործողություններով։ Նման արատները նաև պատճառ դարձան մեր ազգի մասնատման, ուժերի ջլատման ու պարտությունների, նաև կորուստների, մեր սրբությունների և արժանապատվության։ Այսպես Արցախը միայնակ մնաց իրեն պատած արհավիրքների օրերին։ Արցախցի հայորդիկ եղան հալածական հայրենի բնորանից, անդաստական և անոթևան։ Բայց Տերը, ով իր ծննդյամբ փրկություն ու լույս բերեց խավարի մեջ, ցույց է տալիս, որ Աստուծո հետ ամեն նեղություն վերափոխվում է հաղթության, ամեն տառապանք աստվածային հատուցման, ամեն դժվարություն ուժի և զորության, և անգամ մահը հավիտենության։
այս գիտակցությամբ ու հանձնարությամբ մեկտեղենք մեր ջանքերը, փորձությունները հաղթահարելու համար եւ ավետարանչի խոսքերի ճշմարտությունը ցոլացնենք մեր կյանքում եւ լույսը խավարի մեջ լուսավորում է եւ խավարը նրան չնվաճեց։ Սիրելի բարեպաշտ զավակներ, ի հայրենիս եւ ի սփյուռս, Սուրբ ծննդյան եւ աստվածահայտնության տոնին հայրապետիս պատգամն է, որ մեր սրտերը չդարձնենք հուսահատության, տրտմության, մութ ու ցուրտ անձավներ, այլ Քրիստոսի ներկայությամբ լուսավորված մսուրներ, որտեղ մանուկ Հիսուսին աստվածահոճո գործեր ընծայելու մղումն ու ձգտումն են թակավորում։ Արդ, ապավինենք մարդեղացյալ տիրոջը, ամուր մնանք հավատքի մեջ, ամենուր լինենք բարու, սիրո եւ ճշմարտի առաջամարտիկներ, հանուն արդար ու լուսավոր մեր կյանքի։ Նախանձախնդիր լինենք հայրենի պետության հզորացմանը եւ համախմբվենք միասին մեր ողջ ներուժով կասեցնելու համար Ադրբեջանի ծավալապաշտական նկարտումներն ու ոտնձգությունները։ Վերացնենք արհեստական օրեն մեր մեջ ստեղծված անջրպետները, ապրենք միմյանց հանդեպ սիրով, որ երկնային օրդնությամբ պայծառանան հայրենական ու ազգային մեր անդաստանները, ինչպես ավետարանում է ասվում, խավարի մեջ նստած ժողովուրդը մեծ լույս տեսավ եւ լույս ծագեց նրանց վրա, որ նստում էին մահվան երկրի եւ ստվերների մեջ։ Սուրբ ծննդյան եւ աստվածահայտնության հուսաբեր խորհրդով քաջալեր հայրապետական մեր հորդորն ենք բերում Արցախից տեղահանված մեր զավակներին։ Սիրելիներ, դուք անօրինակ հերոսական եւ անընկճելի ոգով, ամենայն արժանապատվությամբ եւ անտրտունջ հաղթահարել եւ հաղթահարում եք ձեզ պատուհասած նեղությունները։ Մեզ համար երբեք անցյալ չի դառնալու Արցախը, որը մենք շարունակելու ենք փայփայել մեր սրտում ու հոգում, ամենայն ջանք ի գործ դնելով արցախահայության իրավունքների պաշտպանության համար։ Մնացեք լի հույսով, Աստված ձեզ բարիքներ եւ օրհնություններ պիտի պարգևի ձեր կրած զրկանքների փոխարեն։ Ձեր դժվարություններում դուք միայնակ չեք, ձեզ հետ են ի հայրենիս եւ ի սփյուռս հավատավոր ձեր եղբայրներն ու քույրերը, ովքեր պիտի շարունակեն բոլոր հնարավոր միջոցներով սատար ու օգնական լինել ձեզ։ Միասին մենք դուրս պիտի գանք արկածանր իրավիճակից եւ կառուցենք խաղաղ, բարոր ու ապահով ապագան մեր ժողովրդի ու հայրենիքի։ Հավատում ենք մեր նոր կյանքի արշալույսին, քանզի խավարը չի կարող արգերտ լինել արևածագին։ Առավոտվա լույսի հետ
Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետի հայցի համաձայն մեր հոգիներում պիտի պայծառանա Աստծո իմանալի լույսը։ Եվ ինչպես Տերն է ասում Մարգարեի շուրթերով, արագ պիտի մոտենա իմ արդարությունը, և իմ փրկությունը պիտի ելնի ինչպես լույս։ Այս հուսարատությամբ ու հավատով Սուրբ Ծննդյան ավետիսով եղբայրական մեր ողջույնն ենք բերում մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին։ Արամ առաջին Մեծի Տանն Կիլիկիո Կաթողիկոսին, Երուսաղեմի Հայոց Պատրիարք Նուրհան Արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնապոլսի Հայոց Պատրիարք Սահակ Արքեպիսկոպոս Մաշալյանին, քույր եկեղեցիների հոգևոր պետերին, հայցելով փրկչի օրհնությունն ու զորակցությունը և գահակալության արևշատ ու արդյունալի տարիներ։ Հայրապետական մեր սերն ու բարյաց մաղթանքներն ենք հղում մեր Սուրբ Եկեղեցու հոգևոր դասին և համայն հավատավոր մեր ժողովրդին, իսպյուրս աշխարի։ Սուրբ Ծննդյան շնորհաբեր այսօրը մեր աղոտն ենք վերարակում Արփրկիչ մեր Տերը, ով մարմնացյալ Հիսուս Քրիստոս, որդի Աստուծո, մեր փրկության համար մարմնացար և աշխար եկար ու մարդկության հանդեպ անսահման սիրովդ երկնառակ շնորների լույսը ծագեցրիր բոլոր քեզ հավատացողների հոգիներում։ Խաղաղություն ու բարորություն պարգևիր աշխարհին ու մեր հայրենիքին։ Ազատիր մեզ ամեն չարից ու չարիքից։ Մխիթարություն շնորհիր պատերազմի արհավիրքներից ու ծանր կորուստներից խրովահույս ու վշտակիր մեր սրտերին։ Ներիր և թողություն շնորհիր մեզ, որպիսի մեղքերն ու անկումները չփակեն մեր առջև ճանապարհը մեր տեսիլքների իրագործման և ակունքները քո անբավ բարիքների ու անսպառ ողորմության։ Սուրբ Աչիդ խնամքի ներքո պահպանիր հայրենիքի սահմանները հսկող մեր քաջարի զինվորներին։ Շուտապույտ վերադարձ պարգևիր պատանդ պահվող գերյալ հայորդիներին, այլև անհայտ կորած մեր զավակներին։ Երկնային երանական հանգստության և լուսեղեն օթևանների արժանացրու պատերազմում զոհված մեր հերոս նահատակներին։ Թող համայն հայության մեջ, ինչպես Սուրբ Ծննդյան մսուրում, շողարցակի քո լուսավոր ներկայությունը, որպիսի քեզանով զորացյալ դիմակայենք բոլոր փորձություններին և ընթանանք դեպի հաղթական գալիքը մեր ժողովրդի, փառավորելով քեզ հոր և Սուրբ Հոգու հետ այժմ և հավիտյանս, ամեն։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Շնոր, սեր և խաղաղություն եղեցին ընդ մեզ և ընդամենեսյան, ամեն։